Երակողմ աշխատանքային խմբի բանակցություններում ոչ մի արտատարածքային միջանցքի մասին խոսք չկա և չի կարող լինել։ Այսօր Ռասիսկայա գազետա օրաթերթին ասել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի համանախագահությամբ գործող խմբի գրեթե 2 տարվա աշխատանքի արդյունքում կողմերը ունեն երթուղիների տեսլական, որոնց իրականացումը կարող է հանգեցնել տարածաշրջանի ապաշրջափակմանը, սակայն ըստ Օվերչուկի ճանապարհներ բացել կամ կառուցել կարելի է միայն այն ժամանակ, երբ կողմերը հստակ կորոշեն երկրների միջև սահմանի հատման իրավական ռեժիմը, ինչպես նաև այդ ճանապարհներով երթևեկության կարգը։ Կարևոր է, որ բանակցությունների ընթացքում մշակվել է մի սկզբունք, որը հիմք է հանդիսացել այդ ռեժիմի սահմանման մոտեցումների համար։ Ճանապարհի նկատմամբ ինքնիշխանությունն իրականացվում է այն երկրի կողմից, որի տարածքով այդ ճանապարհը անցնում է։ Դա նշանակում է, որ եթե ճանապարհն անցնում է հայկական տարածքով, ապա դա հայկական ճանապարհ է, եթե ադրբեջանական ճանապարհով, ադրբեջանական։ Ռուսաստանը միշտ պաշտպանել է կողմերի ինքնիշխանության սկզբունքը և հստակ հետևում է երեք երկրների ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ին և 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների դիրքորոշումներին։ Դա նշանակում է, որ փոխվարչապետների երակողմ աշխատանքային խմբի բանակցություններում ոչ մի արտատարածքային միջանցքի մասին, որը որևէ կերպ խախտի կողմերից որևէ մեկի ինքնիշխանությունը, խոսք չկա և չի կարող լինել։ Ըստ Ռուսաստանի փոխվարչապետի գործնականում այդ սկզբունքի իրագործումը նշանակում է, որ ապաշրջափակված կամ նոր կառուցված ճանապարհներով Հայաստան մուտք գործելու համար կիրականացվեն սահմանային և անձնագրային հսկողության այնպիսի միջոցներ, ինչպիսիք ասենք Իրանից Հայաստան մուտք գործելիս։ Նույն կերպ անձնագրային հսկողություն կլինի նաև Հայաստանից Ադրբեջան մուտք գործելիս։ Բացի այդ, քննարկվում են կողմերի ազգային օրենսդրություններին համապատասխան ճանապարհների օգտագործման վճարունակության, ինչպես նաև մեկ երկրի տարածքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգության ապահովման հարցերը։ Թվում է, թե բոլոր կողմերն այսօր ունեն այդ հարցերի գործնական իրականացման հնարավորության ըմբռնումն առանց որևէ կողմի ինքնիշխանության ոտնահարման։ Սակայն բանակցությունները կավարտվեն միայն այն ժամանակ, երբ լիակատար վստահություն առաջանա, որ բոլոր իրավական ասպեկտները հաշվի են առնված։ Ոչինչ բաց չի թողնվել և ոչ ոք ձեռքբերված արդյունքը չի մեկնաբանելու որպես հաղթանակ հակառակ կողմի նկատմամբ։ Օվերչուկի այս հարցազրույցից 2 շաբաթ առաջ, սեպտեմբերի 16-ին, Սարմաղանդում Ալիևը հենց Պուտինի ներկայությամբ խոսեց Հայաստանի համար անընդունելի Զանգեզուրի միջանցքի մասին, առանց հակազդեցության հանդիպելու։ После открытия Зангезурского коридора он ещё больше увеличит транспортные возможности стран региона. Զանգեզուրի միջանցքի գործարկումը էլ ավելի կմեծացնի տարածաշրջանի երկրների տրանսպորտային կարողությունը։ Ասել էր Ադրբեջանի առաջնորդը, չնայած նրան, որ ռուսաստանցի Պաշտոնյան այժմ պնդում է, որ արտատարածքային միջանցքի մասին երակողմ հանձնաժողովում խոսք չկա։ Երակողմ հանձնաժողովում Հայաստանը ներկայացնող փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից այսօր ապաշրջափակման քննարկումների շուրջ որևէ նոր մեկնաբանություն ստանալ չհաջողվեց։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերջին անգամ մեկ շաբաթ առաջ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում էր հայտարարել, որ Ադրբեջանը Հայաստանի արտատարածքային ճանապարհ է ուզում, մինչդեռ երակողմ փաստաթղթում այդ մասին որևէ խոսք չկա։ Azerbaijan is hinting that Armenia has to provide an extraterritorial corridor. Ադրբեջանը ակնարկում է, որ Հայաստանը պետք է արտատարածքային միջանցք տրամադրի և դա ըստ իրենց բխում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ հոդվածից։ Եռակողմ հայտարարությունը հրապարակային փաստաթուղթ է, և 9-րդ հոդվածում ոչինչ չկա միջանցքի, արտատարածքայնության և այլնի մասին։ Ուրեմն, որն է Ադրբեջանի նպատակը՝ ստեղծել նոր ճգնաժամ, որպես Հայաստանի դեմ նոր ագրեսիա և նոր տարածքային պահանջի պատրվակ։ Դիմադիր, պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը կարծում է, որ այսպիսով ռուսական կողմը ընդգծում է, որ իր համար միջանցքային դրամաբանությունը ընդունելի չէ, ինչ է փոխվել ռուսական կողմի դիրքորոշման մեջ, հետաքրքրվեցինք պատգամավորից։ Չեմ կարծում, որ որևէ բան է փոխվել ռուսական քաղաքականությունում գոնե այս թեմայով, ուղղակի խնդիրը այն է, թե դու ինչ մակարդակում և ինչ տոնայնությամբ ես ներկայացնում։ Ես դա ավելի շատ կապում եմ ռուսական կողմի գործադրած քաղաքական միջոցների շարքում, որով փորձ է արվում կանխել միջանցքի գոյությամբ կամ չգոյությամբ պայմանավորված հնարավոր ռազմական բախումները,
Քանի որ Ադրբեջանը շատ հստակ հայտարարում է, որ եթե բանակցությունի միջոցով հնարավորություն չեղավ հասնելու Միջանսկի իրագործման, ապա դա կարվի ուժի կիրառման միջոցով։ Ռուսական կողմի հայտարարությունը ես ավելի շատ դիտարկում եմ սսման այդ գործառույթների շրջանակներում։ Աբրամյանը համաձայն չէ Հայաստանում հնչողային գնահատականների հետ, թե Հայաստանի տարածքով անցնող միջանցքը շահեկան տարբերակ է նաև Ռուսաստանի համար, որն այդպիսով ևս մեկ վերահսկող լծակ կստանա։ Լաչինի միջանցքի դեպքում, օրինակ, ճանապարհի այդ հատվածում հսկողություն է իրականացնում ռուսական կողմը։